Թատրոնը համարվում է ամբողջ աշխարհում ամենաբարձրաշխարհիկ արվեստի ճյուղերից մեկը։ Այն ունի իր բարդությունները, միևնույն դեպքում եւ առավելություններ, որոնց մասին կարելի է անվերջ խոսել։ Նինոս Մինդան ունի իր թատրոնը, որը ծնունդ է առել դեռևս անցյալ դարի առաջին կեսից ու ապրում է մինչ մեր օրերը։ Ոչ թե Նինոս Մինդան, այլ մեր թատրոնի պատմությունը Բոգդանովկայի շրջանում սկսվել է 27 թվականից։ Եվ Խոջաբեկցի երիտասարդները, այսպես ասած, բերքն ու բարիք հավաքելուց հետո սկսել են պատրաստել ներկայացում։ Ու այդ փորձերը նրանք անցկացրել այն ժամանակ ոչ ագուկ կար, ոչ կուլտուրայտուն կար, անցկացրել են Մեզիգյանների դիտյանքում։ Եվ այսօրվա դարձյալ այդ օրվանից սկսվել է մեր թատրոնի պատմությունը, որը հետագայում այն ժամանակ խաղացել են Խարշյան Աշոտ, Պուտուլյան Մուգուչ, Պուտուլյան Գալուստ, Մոսոյան Եզնիկ, Մերդեչյան Հարություն, Խարշյան Գուրգեն, պապս, նրանց խմբի մեջ աղջիկներ չեն խաղաց, չեն եկի աղջիկներ, այն ժամանակ ոնց որ քիչ անհարմար են ազգացել բեմ բարձրանալ։ Նրանցից մի քանիսը կատարել այդ աղջիկների կանանց դերերը։ Եվ թատրոնը արդեն ունեցավ իր մշտական տեղը, զիրողական թատրոն էր այդ ժամանակ։ Արդեն այդ վերևի կուլտուրայի տանը դերակատարներն էին, չեմ ասի դերասաններ, դերակատարներ, Ղարշյան Ռաֆիկ, Պետրոսյան Լևոն, Ղարշյան Խորեն, Ղարշյան Անդրանիկ, Ղարշյան Վովիգը, հետո Վովիգը երիտասարդ էր էլի նրանց համեմատ, մի խոսքով լավ մագարտակի վրա էր։ Թատրոնը ընդամենը մի ներկայացում էր, ներկայացում ամբողջ տարի։ Ձեր մի ռեպորտեր էին անում, այսպես ասած, ավելի շուտ աշուկը։ Ձմեռվա կիսին ասում է հյուրախաղեր։ Հետո կամաց կամաց թատրոնը արդեն թափ առավ, երբ կուլտուրայի տնօրենը Խարշյան Խորենն էր, Գեղմասվարը Գրիգորյան Համայակը, նրա համայակի որդու, ավագ որդու, Մեհերի հորդորանքով մեզ էլ քաշեցին դեպի տարանելի Մեհերը, դա 69 թվականն էլ դպրոցական էի, մենք 10-րդ դասարանի աշակերտներ էին, ես էի Բաղդասարյան Հակոբը, դո Մեհերը ինքը, կայինք էլի մի քանի էս երիտասարդ պադանին էր կարող ասի, 16 տարեկան նոր էի թևակող։ Եվ այդպես ասկվեց իմ առաջին քայլերը դեպի թատրոն։ Դարը փոխվով 80-ականների վերջինը սկսվեց։ Այդ ժողովրդականի ժամանակ մենք խաղացել ենք Երթիքրան մեծ գլխավոր դերակատար Համայակ Գրիգորյան, Վարաստատ, խաղացել ենք Ոտկի դադարանն է գալիս, Ոտկի դադարանն է գալիս, այդ ներկայացումը առաջինը մենք ենք խաղացել։ 86 թվականին մենք եղանք Ադրբեջանի Շահումյանի շրջան, այն ժամանակ մենք տարել էինք 5 դադարան, այդ 30 րոպեանոց փոքրիկ պիեսան, գրեթե Ախլցխայից սկսած բոլոր հայկական գյուղերը 5 դադարանը, Ծալգայի շրջան, Ուգասյանի շրջան, մի քանի գյուղեր, Մարալիկ, մի խոսքով Ջավախտը նման գյուղ չէ կարող այդ ներկայացում, նույնիսկ փոքրիկ Վլադիմիրովկան այստեղ ինտեղ էին խաղացել։ Դարը փոխվավ, կամաց կամաց դերսի խաղացողներից հրաժարվան, այնպիսի խաղացողները, ինչպիսին է ես կարողացել, հենց Համայակ Գրիգորյանը, Ռուստոմ Ղարշյանը,
երկուսն էլ մեկը մյուսից ինչ ասած աստղ էին մեր շրջանի մեր մասշտաբով մեր ճավախքի աստղ էին ընդհանրում ռուսովը որ նոր կյանքում դերը սորված չեղը մենակ բեմ դուրս գալու ժողովուրդ արդեն չէր առանց պատկերացնում դե ներկայացումը կոմեդիայի դա ողբերգություն է թե դրամա է միանգամից հա հա ռուսովն է թատրոնի դերակատարների հետ կարելի է անվերջ խոսել Լսել նրանց տարիների քրտնաջան աշխատանքների, խաղացած ստացված ու չստացված ներկայացումների մասին, ու Երանի տալ նրանց, ովքեր մինչ օրը զբեմում են ու վայելում են ժողովրդի ծափողությունները։ Սովորել եմ ռուսական դպրոց, ես հիշում եմ, հայրիկս ասեց, որ պետք է թատրոն խաղաս։ Ասի ես հայրեն քչում, բախր լավ չեմ բանանում, ինչ ոչ մի իրեք բառ ունես ասելու, այսինքն աղասի թատրոնի մեջ խաղացել եմ լևոգի դեր, որ մե դերիս մեջ լավ հիշում եմ, որ պետք է ասել, տեսեք, թոզեր է բարձրացել, այ է դեր իմ դերը, բայց դա էլ պետք է բեմական լիներ, խաղացել եմ Ռաֆայել Ղարսլյանի հետ, խաղացել եմ Համայա Գրիգորյանի հետ, Նազիկ Գրիգորյանի հետ, որին եղել է մի կար Սուրամի Բերդ, որը Նազիկ Գրիգորյանը իմ մայրն էր, լավ հիշում եմ, որ ինձ պադին բերդի պադին մեջ են շարում պարսիկները, իսկ հերս խաղում էր իմ հերս, Սուրաբը, լավ հիշում եմ, այդ մոմենտը, մա պապ Մազիկյանի հետ եմ խաղցել Բագիվ թատրոնները, չնայած իրանք գլխավոր դերերն էին, բայց մենք այն ժամանակ իրանք ասում են դրոշակ բռնողներ, էլի մեզի, ոչինչ, տեղից ենք սկսել բեմը, դրոշակ բռնելուց, հետո էպիզոդիկ դերեր քիչ-քիչ, հետո, ու ես հիշում եմ, որ միշտ ուշքս ու միտքս միայն մի բան էր, որ այդ մենց մեր ժողովուրդ ասենք, Ռոստոմ Ղարսլյանը, եթե Հայաստանում, ես ճիշտ եմ ասում, եթե Հայաստանում ունենք Սոս Սարգսյան, Հայաստանը ունի Սերգո Զաքարյաձե, Վերիկո Անջապարիձե, մենք էլ ունեինք Նազիկ Գրիգորյան, որին ես համեմատվում եմ հենց Վերիկո Անջապարիձեի հետ, այսինքն մեր շրջանի մասշտաբով, Համայա Գրիգորյան, հենց համեմատվում եմ Սերգո Զաքարյաձեի հետ, որովհետև և բոյով և իրանց բանով իրանք նման էին շատ, ու ես շատ եմ աշխատել Համայա Գրիգորյան և շատ բան եմ սովորել Համայա Գրիգորյանից, որովհետև ինքը կուլտուրայի տնօրենն էր, ես գեղարվեստական մասի ղեկավար, երեք սուտկաներով մենք չենք քանե բեմի վրա փռած, ինքը նկարում էր դեկորացիաները, մենք էլ դերգը տուր, վերջինը տուր, էս էլ, ու հիշում եմ, որ շատ լավ էր, ինքան մի բան լավ էր, որ մենձը և փոքրի տարբերանքները շատ կար, ուրեմն կար Համայակ Ստամբոլչյան, շատ մենձ դերասան, լավ դերասան, Ցոլակ Մազիկյան, մենձ դերասան, մի անգամ, թե հետաքրքիր է հուշերից, ես Համայակ Ստամբոլչյանը ինձ ասեց, իմ մագանունը դե բոլորին երևի պարզ է, 30 գյուղն էլ գիտեմ, որ Սամբուլ է եղել, ինձ ասեց, Սամբուլ ջան, ես գրաֆին քանար տար աղբուրին կողքին դիրու արի, ոնց որ ասեց, ես էլ նույն բանը արեցի, տարատարի աղբուրին կողքը եկա, դու Սամբուլ ուր է ջուրը, Շաշմաու ասի, բա դու չասիր տար գրաֆինկան դի աղբուրին, դու կանաջուրը պիտո Սամբուլ, կանացի որ գրաֆինկան ոչ որ դարել է, տեղում էր, լավոր չէին տրել, հյուրախաղերով հենց աղասի թատրոնով մենք եղել ենք Լեննական քաղաքում, իրանց հրավերքով, հյուրախաղերով մենք այս հիմիկվա բանով եմ ասում, այն ժամանակ փոքր է, փոքր էպիզոդիկ դերն է, այս անգամ մենք եղել ենք Թիվլիզում, մենք բեմադարել էինք հին դադարանը, ռեժիսորը մեր Արկադիկներ, մենք եղել ենք այնտեղ, որ շատ զարմանալի բոլոր շրջաններից Վրաստանի փոքրիկ դալիճ ենտեղ միակ ընդունում են ուժեղ թատրոնի խմբերին, լավագույն թատրոնի խմբերն էին, որից մեզ բացումը մենք արինք մեր թատրոնով, ու իրանց ռեժիսորները բան լրի Վրաստանի և իրանց ղեկավարները եկան ասում են, ես շորերը բաներ, ասենք մենք մեր ձերով ենք կարեհը, բա ես ինչ հրաշկային բան է, և ես ինչ հրաշկային խաղ դուք ծուցաբերեցիք, մեզի եղավ իրանց համար դաս, հրավիրեցին մեզի Հայաստան, լավ խաղացինք էլի նույն
բեմադարությունները, բաները, որից գլխավոր դերում խաղում էր Համայակ Գրիգորյանը, ես էի խաղում այնտեղ, ասին ամեն ինչ լավ է, բան, մեկ էլ տեսանք, որ մեզի ոսկի մեդալը մեզ էր, բայց Տավին Ղարաբաղին։ Իսկ իրան մեր թատրոնը եղել է Պարսկաստան։ Պարսկաստանի հրավերքով եղել հին, այն որ ասում եմ, կարծեմ հենց Համայակ Գրիգորյանն է եղել իրանց խմբին, գերազանց խաղացել են, որ գլխավոր դեր Արսի Մալալյան դերը տարել է Մաքսիմ Փութուլյանը ու գերազանց տարել է երկով ու բանով։ Այդ էր այն վաղտվա լավությունը, որ ազգային բաներ չունենք, ապրում ենք։ Մի հատ տատիկիս ընկած են, այն մոխիրի մեջ ընկած են, կուտը ավելի համով էին կուտում, քաստը հիմիկվա եպած թոնի սպուրի, որ ասում ենք լոտկա պուրիներն ու բաները, որի մեջ ոչ մի համ չեմ տեսնում։ Նինոս Մինդայի ժողովրդական թատրոնն այսօր եւս ծավալում է իր գործունեությունը ու ամեն անգամ հանդիսատեսի առաջ հանդես է գալիս նոր ներկայացումներով։ Նախ սկսեմ այն հարցից, թե ինչ է առհասարակ թատրոնը, հա։ Թատրոնը իմ կարծիքով եւ իմ պատկերացմամբ արվեստի ամենակարևորագույն ճյուղերից մեկն է, երբ դու կարողանում ես մարդը ինչպես որ կա կյանքում դահանել բեմի վրա և ցույց տալ հենց մարդու կերպարը։ Դրանից մեծ արվեստ ես կարծում եմ, որ չկա այս աշխարհի վրա, հետևաբար թատրոնը ինձ համար ամեն ինչ է։ Իսկ ինչ վերաբերում է երկար ժամանակ թատրոնում ստեղծագործող դերասաններին, այո, ունենք, դա հիմնականը Սարուղ Արսլյանն է, ով երկար տարիներ է ինչ բեմի վրա է և շարունակում է մեզ հետ լինել բեմի վրա և հերթական կոմեդիայի մեջ սցենարը այնպես է կառուցված, որ նա նույնպես կներկայանա։ Ճիշտ է, հնում ներկայացումները ավելի դրամատիկ են եղել, ավելի այսպես տխրությունը շատ է եղել, բայց ամեն դեպքում հիմա կտրուկ փոփոխություն կա, բայց իրենք կարողանում են հենց այդ կտրուկ փոփոխությանը հարմարվել, ենթադրենք տրագիկոմեդիայից դեպի կոմեդիա, դա իրենք կարողանում են և շատ մեծ արվեստ են ցույց տալիս։ Այժմ ժողովրդական թատրոնն ունի հանդիսատեսի կարիք, այն ունի նաև դերասանների պակաս։ Այսօր թատրոնում կան ինչպես փորձառու, այնպես էլ երիտասարդ դերասաններ, այնուամենայնիվ այն ապրել է, ապրում է ու կշարունակի իր գործունեությունը հետագայում ևս։